շատ ուրախ եմ այս միքսի համար, որ հիմա կատարվում է, ամեն ինչ անում եմ, որ այդ միքսը շարունակ պի կատարվել ու վստահ եմ, որ շատերը առիթ ունեն արդեն անընդհատ ակնարկներ փակելու, որովհետև հիմա ունեմ մի քանի գործեր, որոնք եթե դուք Արնո Բաբաջանյանի միայն Արնո Բաբաջանյանի կողմնակիցներ դուք չեք սիրել այդ երգը։ Միայն Արնոյի կողմնակիցներ եւ ի հակառակ դրան ես նրանց ասում եմ, Սամի հոդված է, որը տպագրվել է գրական թերթում 79 թվականի փետրվարի 2-ին, այսինքն 32 տարի առաջ։ Բնականաբար ձեզանից շատ-շատերը ծնված չէին։ Վերնակ Վիգեն Ավակյան, հա, դուք չէ, այսքանը պետք է, ինչ ենք երկում և ինչպես, ձեր հարցն է, ուրեմն 32 տարի առաջ է նորից անդրադարձը, ինչ ենք երկում և ինչպես։ Ուրեմն սա գրական թերթ փետրվար 2-5, այսինքն կարող է գնալ եւ նայել։ Ժողովրդական երգը ազգային բնավորության, ազգի հոգու արտահայտությունն է, եւ ես դրանով էլ հարազատ է ժողովրդի բոլոր խաղերին։ Հայկական ժողովրդական ամեն մի երգի մեջ հայ մարդու էության մի մասը կա։ Իսկական ժողովրդական երգը տասնամյակների եւ նույնիսկ հարյուրամյակների ընթացքում զտվում, զուլալվում եւ հոգեվոր սնունդ է դառնում սերունդների համար։ Ազգային յուրահատուկ գույն ու բույր ունեցող երգը աշխարհի որ ծայրում է լինի, հաստատում է իր ոգին։ Այս առումով մեր երգը եզակիորեն ինքնատիպ է։ Հայկական երգը մշակելու, այն ավելորդ տարրերից մաքրելու և յուրահատելու գործում անգնահատելի է մեծ Կոմիտասի, Կարամուրզայի, Մակար Եկմայլյանի, Անուշաբան Տեր-Ղևոնդյանի, Թաթուլ Արթունյանի և ուրիշների երախտիկը։ Նրանց շնորհիվ է, որ տարրերի վաղեմություն ունեցող մեր երգերը, հին ու միջնադարյան սարականները այսօր էլ հնչում են նորովի հարստացնելով ու գեղագիտական անկրկնենի հաճույք պատճառելով ունկդիներին։ Ամեն մի սերունդ հենվելով ժողովրդական մեղեդիների վրա ստեղծում է իր երգը։ Երբեմն նորացնում է հնագույն երգի տեքստն ու երաժշտությունը իր վերաբերմունքն ավելի որոշակյորեն արտահայտելու նպատակով։ Նման սրբագրումները շատ հաճախ արդյունավետ են լինում։ Երգը իր էությամբ մնում է նույն ժողովրդական և հնչում է մի նոր հմայքով։ Իսկ ինչ է ստեղծել, ինչ է երգում այսօրվա սերունդը։ Օրորոցայինի, Կրոնկի, Կիլիկիայի, Հինգալայի, Ջաղացս Պատիկ-Պատիկի, Նազանյարի, Սարելի Հովի մեռրեմի փոխարեն, արա վայ վայ, Արմենուհի, Շեք Աղջիկ, Նունե Արինձի Սիրե, Սևգուս Չեկավ, Սուտե Սուտե, Նախագահի Կնիկը և տասնյակ այլ գրեհի, անճաշակ, անմիտ հորինվածներ։ Դրանք հնչում են ամենուրեք և հրանցվում են որպես ժողովրդական։ Ոչ ոք չի անհանգստանում, որ դրանք բացասապար են ազդում մարդկանց ճաշակի վրա։ Զավեշտականն այն է, որ այդ երգերը երգվում են թե խրախճանքի ժամանակ, թե սկո հանդիսներում։ Դրանց հեղինակներ իրենց ճաշակով խմբագրում են նաև Կոմիտասի ու Սայատնովայի երգերը, և չկա մեկը, որ բռնի նրանց ձեռքը և ասի՝ բավական է, կշտացանք ձեր երգերից։ Սա ուրեմն այս հոդված դու կարող ես կարդալ, ես շատ արդեն։ Հիմա 32 տարվա հերոս են գալիս, նույն բանը հիմա է կատարվում և կատարվելու է։ Ես որ ասում եմ, հիմա ասենք թե սիրում ես այսինչին, ընդունում ես, թե չես ընդունում, այդ մարդը այդքան կարող է։ Դրա ես հարցը տվեցի, արհեստ թե արվեստ։ Հիմա արհեստ չէ, կարող եմ ասել, գիտեք, մի օրի քիչ առաջ խոսում էի ձեր ոգեշնչվածության արդյունքում գրված երգերից, հիմա որոշ ստեղծագործություններ, ես ընդամենը հարցի պատասխանը չէ, քան ձեզ մեղադրել կոնկրետ ինչ որ էլեմենտներ ներգրավելու մեջ չեն կարող, որովհետև դու գրում եք մուսայի հիմն վրա, կան մարդիկ, որոնք գրում են ընդամենը կոմերցիոն, ես դրանք չեմ ընդունում այդ երգերը, հասկացա, բայց եթե կարելի է, ես մի քիչ բան կարդամ, նախադասություն կարդամ, շատ դուրս եկավ այս նախադասությունը, որովհետև այս հոդվածը չեմ կարող հավանել, որովհետև հակասում այն Իլյանես Մարտան։ Հայկական ամեն մի երգի մեջ հայ մարդու էության մի մասը կա։ Հայ մարդու էության մեջ հայ աղջիկների դուք ինչ չեք ասում, չէ՞ դուք իրենց ասում։ Հա, ընդհանուր եմ ասում, հայ աղջիկների էության մեջ կա պորտապար պարելը։ Այդ իրանց էության մեջ աշխարհ։ Ես ձեզ ուրեմն տեսեք, վերջերս Երկի պետական թատրոնում համերգ էր։ Երկի պետական թատրոնը արդեն այն հաստատությունն է, որտեղ չեն գալիս ամեն մեկը։ Երկի պետական թատրոնը այն հաստատությունն է, որը փչացրել է մեր էստրադան։ Լավ, չգիտեմ։ Ուրեմն Երկի պետական թատրոնի համերգներից մեկի ժամանակ, երբ որ Լիլիթը երգում էր արաբական ռիթմիկայով, արաբական կառուցվածքով մի երգ,
ընդեղ վատ կարծիքներ հնչեցին ու Միկին ասաց, որ ես մեծ հաճույքով կպարեմ մեզ երկի տակ։ Ու չհամաճեց ու վերակացավ բեմում պարեց, հետո նրանց Լիլիթին և այդ կնոջը միացավ երգչուհին առան, այսինքն ես արդեն գիտեմ երեք հոգի հայ կանանց մեջ, որոնք սիրում են արաբական ռիթմիկա։ Եվ դուք ոչ մեկը չեք սիրում արաբական ռիթմերով պարել։ Ես հազարավոր դեն հիմա Թուրքիայում արեստով են զբաղված։ Իհարկե, հայապշիկը չէ։ Մենք խոսում ենք մարդկանց էության, օրինակ ես սիրում եմ ադրբեջանական երաժշտություն, նշանակում է իմ էության մեջ կա որոշ բան ադրբեջանական երաժշտությունից, եւ իմ բոլոր ընկերները, ես չունեմ այդպես ընկեր, ով չի սիրում ադրբեջանական երաժշտություն, նշանակում է իմ ընկերների էության մեջ կա ադրբեջանական երաժշտությունը, հայկական ժողովրդական ամեն մի երկի մեջ հայ մարդու էության մի մասը կա։ Ստացվում ենք հարցնենք ընդդեմ, որտեղ է պարոն Մասկովիչյանը սկսեց, որ պետք է սկսել երգից, որը խոսքի բանաստեղծության ու երաժշտության համադրությունը, և վերջացնենք ազգային անվտանգությունից։